Ես կոնտակտում եմ Հարությունյան Դարաշրջանի քարտուղին եւ պետք է Հայաստանը Ադրբեջանի հետ ուղի բանակցությունների մեջ։ Գիտեք ինչի ասեմ, գիտեք որ մենք ներող բոլոր այս ասվածի ճիշտ մասնակցում ենք։ Վիճակը օրհասական է, այլևս գիտեք խոսքերի ժամանակակիցներ ենք, ժամանակների ժամանակն է, որտեղ ամեն բան ասել ասվել է, բազմաթիվը ինչ ասեմ, այս խունտայի և այս խնտան առաջնորդող Թուրքի ասում եմ, որ նա ինքն է հայտարարեց, որ ինքը բանը չի իրավունքում, այսինքն Հայերը վերեցին այս վիճակի, ամեն օր մենք տեսնում ենք ավելի ահարտացող վտանգներ, մենք տեսնում ենք, որ տարածքային բոլորներ ունենք արդեն Հայաստանում, Արցախը շրջափակման մեջ է, սրանք քարոզում են նորից բարեկամության օրակարգ և միաժամանակ խոսում են ցեղասպանության մասին. Եվ ինչպես նշել եմ հարցազրույցներից մեկում, դա նշանակում է, որ այլ մեծ ցեղասպանելու են, իսկ մենք այսպես մոտվում կառավարման հանգիստ պետք է նրանք մոտվեն։ Ինչ ասեմ, երեք նորից խոսքերի ժամանակն անցել է, կարող եմ քոչեր անել, կարող եմ ես կարծում եմ պետք է անցնել շատ ուրեմն ռեալ գործունեություն, ոչ թե քայլեր, թե ոչ թե հավաքներ, հայտարարություններ, ինքը մայմացնել խոսել, այլ կոնկրետ ծրագիր և ընդ որում կարելի է տեսեք, մենք գիտենք մեր դեպ ինչ մեքենա աշխատում, մենք գիտենք ինչ տեխնոլոգիաներ են կիրառում, մենք գիտենք ինչ վեստում դրամական միջոցներ են նրանք ունեն դրանք, եթե անգամ մենք չունենք այս հնարավորությունները, կարելի է նոր տեխնոլոգիաները ուղղակի վերցնել, օգտագործել, սրանք դեպի ուղղակի այդ գործիքով, փորձել սրանք հեռացնել, բայց այն որ պետք է անցնենք արդեն շատ ռացիոնալ գործունեությունների, որտեղ այլևս պահպանել չի կարելի, դա միանշանակ։ Եվ գիտեք, ես առավոտյան հետ էի մտածում, ասպես եք, մենք մտածում էինք, որ երեխաները զոհվեցին, գոնե հայրենիքը, հիմա ես օրինակ անգամ վախում եմ, որ վաղ իմ երեխայի երեզմանը ես չեմ կարողանա պաշտպանել, անգամ դրա իրավունքը չեմ ունենա, ես այսօր ապրում եմ ծերության երեզմանով, և հիմա նորից ժողովրդին խնդրում եմ, որ զարթնեն, այս իրենց անտարբերությունը, ցավը մի կողմ դնեն, այս ամանորյա իրենց այս դրաշճանով ինչ ասեմ, բոնադամիուս են վարում, սա հայտարարություն է, որ 18-ին մեզ ես մեզ են գործել, երիտուրք են էլ էին գորում Հարության Դարաշրջանի մասին, դրան հաջորդ ես հայացրոսման։ Հիմա սցենարը նույնությամբ կտոխում է, մենք դրսևորում ենք ազգումի նույն վարշակիցը, և սա մեզ չի ներվել, սա մեր պետականության վերջն է լինելու և վերջին պետականության պետք է անցել, և հետևաբար պետք է դուրս գանք փողոց, ես պաշտպանենք մեր իրավունքը մեր վերջից։ Ուշացած չէ։ Մելիքյան Նայրա, Հայկ Մելիքյանի, 44 իրապատերազմի հաղթված, ժապետային հետարարին մայր։ Ուտքին Մելիքյան, ուշացած չէ այլևս, որովհետև դուք աղավների ժամանակ էլ կոչ էիք անում դուրս գալ, գնալ։ Ես ձորի ժամանակ դեռ ասում այն հիմա ինչ որ ամեն ադրբեջանցիները, որ գնանք ընդեղ նույն վրանները խփենք, նույն թուրք չտանք, որ միջածքը զիջեն, այն ժամանակ ինձ ասում էին, անուրջ է, անկեղծ չէ, ինչպես կարող ենք, բայց մենք հիմա տեսնում ենք իրենք ինչպես են քայլ-առ-քայլ նմանատիպ ակցիաներով առաջ տանում իրենց շահը, իսկ մենք դրա փոխարեն մատնված են ամբողջությունը և երբեք երբեք միշտ մինչև վերջին պահը պետք է պայքարեն և դրա վկայությունը հետ ես եմ, բազմիցս ասել եմ, ես միայնակ մայր եմ, ուրիշ երեխա չունեմ, միակ զավակս էր, այսօր մեն մենակ է մնացել, ծնողներս են չկան, բայց ես դեռ պայքարում եմ, հետևաբար բոլորս պարտավոր ենք պայքարել, հանում մեր պետության, մեր ապագայի և մեր կյանքի իրավունքի։